Պահին Կոստանյան, ինչ թայմ տվյալներ կարող եք հաղորդել? Հարգելի գործընկերներ, ուզում եմ տեղեկացնել, որ այս պահի դրությամբ 16 մահացած քաղաքացիների 13-ի ինքնությունը պարզվել է, 13-ի ցանկում են նաև հղիկինը և երեխան, այս պահին անհետ կորածների թիվը 10-ն է։ 10-ն է։ Այո։ Իսկ այն մյուս 7-ի հետ ինչ եղավ, որովհետև 17-ն էին ըստ վերջին տվյալով։ Դե տեսեք, մենք թվերը ընդհանուր հանել ենք եւ իդենտիֆիկացիայից հետո, նույնականացումից հետո այս պահին ունենք 10 անհետ կորած։ Այսինքն 7-ը զոհվեց։ Այո, զոհերը այդ ցանկում էին, որոնք քաղաքացիների ցանկում էին։ Աշխատանքների այս պահի դրությամբ առանձնատկությունների մասին ասեք, ինչ դժվարություններ կան։ Տեսեք, դժվարությունները կարևորումը հետևյալում, քանի որ տեղեկատվությունը կա, որ տվյալ հատվածում քաղաքացիներ կան, մենք մեծ տեխնիկա չենք օգտագործում, որպեսզի վնասենք, հիմնականում աշխատանքները իրականացնում ենք ձեռքով, հավաքում ենք տարածքում եղած բեկորները, այսպես ասած, եւ տեղափոխում ենք արդեն տարածքից դուրս։ Այս պահին քան ինչ ծավալի աշխատանք է դեռ սպասում, այլ ինչքան կտևի այս առաջնահերթությունը։ Այդ մասով չեմ կարող հստակ ասել։ Այս պահի դրությամբ որքան փրկարար եւ ինչ ուժեր են աշխատում այստեղ։ Տեսեք, այս պահի դրությամբ մեր փրկարար ծառայողների թիվը կազմում է 100-ը, դրանց իրանց այդ համատեղ կարմիր խաչի ներկայացուցիչներն են եւ ոմայից նաեւ կամավորներ կան։ Թիվը ճշգրիտ ենք հիմա անում, ավելի լավ կտեղեկացնենք։ Ավելի լավ ուժերի կարող։ Չէ, այս բայը դուցան կարի։ Ահա տարածքը պատմել է, պատմել է, ինչ վնաս կա։ Դե տեսա, փլուզման վտանգ առաջին իսկ վարկյանից եղելա, դրա համար իրականացել ենք անվտանգության տեսանկյունից որոշակի գործողություններ, որպեսզի ապահովենք թե փրկարարներին, թե աշխատակիցներին, ովքեր ներգրավված են աշխատանքներին։ Փակ են, փակ են, տեղեկատվություն չունեմ ես, թե երբ կբացվեն, բայց ամբողջությամ փակ են։ Իրական գործը հարուցված է, նախնական տարբերակներ արդեն ձեր շրջանում իրականում, ասես, ինչպես աշխատանքներից ելնելով ինչ-որ բան։ Չէ, չեմ կարող այդ մասով ասել, կարծում քնչական հարցակնված անձինք կան։ Տեղեկություն չունեմ ես։ Այո, այո։ Իսկ քանիսն է անհետ կորած։ 10-ը։ Մանկահասակ երեխան, հղի կնոջ երեխան է, սա պարզվել է։ Մենք տեղեկատվություն ունենք իդենտիֆիկացիայի արդյունքում, որ հղի կին կա եւ երեխան։ Այո, հայտարարվելու է, դա կարծում եմ կառավարության որոշմամբ կլինի, թե երբ կհայտարարվի, չեմ կարող։ 13-ը ՀՀ քաղաքացիներ են եղել։ Այո, այո։ Մոտ 1 ժամ առաջ մամուլի դրել էր, որ պլատակնիտացից քինգի է հայտնաբերվել, այդ ինֆորմացիան հավաստի է, թե ինչ։ Մենք այս պահին ունենք 16 հայտնաբերված մարդ, դրանից ավել այլ տեղեկատվություն այս պահի դրությամբ չկա հայտնաբերված քաղաքացի վերաբերյալ։ Այո, անհետ կորած քաղաքացիների մեջ մեկ Իրանի, Իսլամական Հանրապետության քաղաքացի է եւ մեկ Ռուսաստանի բաշխից։